Բայց ես Վարդյանին նորից եմ ուզում հիշեցնել, վաղը մենք մեկնելու ենք Վարդենիս, ինչու հարցնում են, ինչու են մեկնում Վարդենիս, ամեն մարդ հարցնում են, ասեմ ձեզ ինչու են մեկնում, որովհետև սա այս ամբողջ շարքը, ուղղությունը, ամբողջ Հայաստանի մասին է մեր ամբողջ այս պայքարը, եւ այն տրամաբանության ծիրիցներս է ինչ որ տեղի ունեն տավուշում։ Հայաստանը ամբողջությամբ մատնվելու է, ինչ ասեմ, քմահաճուկից բխած, այսպես կոչված, սահմանագծում չկա, մոռացեք սահմանագծման մասին, սահմանազատման, եւ Վարդենիսը կամ մեր Գեղարքունյաց շրջանը դրա թիրախներից մեկն է, հետո Սյունիքն է, միջանկյալ նաև գիտեք Տիգրանաշենի պատմությունը, դեր Տավուշում շարունակական գործընթացներ կան, մենք եթե այս բոլորը չգնանք, չտեղեկացնենք, չիրազեկենք, մարդկանց հետ չխոսենք, չզրուցենք, հույսներս դրենք ինչի վրա, զուտ նրա վրա, որ մարդիկ տեղյակ կլինեն կամ չեն լինի, գիտեք մարդը վտանգը կողքն է լինում, երբեմն չի իսկում, մինչև մատով ցույց չես տալիս կամ չես հրում իրեն, սա այսպես է, շատ բնական է նաև, մեզ թվում է անբնական, բայց այդպես է, եւ մենք պետք է գնանք, Երանի ժամանակ մի քիչ ավելի լիներ, որ ավելի երկար ժամանակով գնայինք, եւ Վարդենիս հասնեինք, եւ Սյունիք ինչպես ասացի կապվածը ուրբաթ օրվա մեր կարևոր հանդիպան է, շատ կարևոր հանդիպան։ Արմինեն հարցում էր, ի՞նչ է այդ հանդիպումը, դուք էիք ասում, թե ուրիշներ, ես ասում եմ, որ շատ կարևոր հանդիպում է, եւ այդպես է, կիմանում, բայց խնդիր չի։ Այո, եթե այդ հանդիպման ժամը մենք ինչ որ ձևով կարողացանք համապատասխանեցնել, ուրեմն Սյունիք էլ կգնանք, բայց տեսնենք, հիմա դրա մասին էլ չեմ ասում։ Այդուհանդերձ իրազեկումը շատ կարևոր է, ես ուղղակի հրավիրում եմ բոլոր նրանց, ովքեր այս օրակարգին, այս շարժման, այս մեծ շարժման, Տավուշն անուն հայրենիքի կամ դուք ձեր կողմից վերանվանած սրբազան պայքարի մաս են կազմում, պատասխանատու մաս են կազմում, նորից եմ ասում, ոչ թե պարզապես դիտում են եւ ասում են լավ է կամ վատ է, պատասխանատու մաս են կազմում, նաեւ այդ իրազեկումը ստանձնեք, ժողովուրդ ջան, ստանձնեք, խոսեք, որտեղ որ գտնվում եք, հիմա մեր երիտասարդները օրինակ ասում էին, Գորիսից մարդիկ կային մեր տղաների աղջիկների մեջ, որ իրենք խոսեն, գնան, ներկայացնեն եւ այլն, եւ բոլորս մեր ունեցած բոլոր շրջանակներում պետք է խոսենք անընդհատ սրա մասին, առանց կռվելու, առանց պատերազմելու, զուտ փաստացի ներկայացնելու, թեկուզ այն 3 օրերի եղած ինչ որ դուք ես մի քանի օր ապրել եք ու տեսել եք, զուտ ներկայացնելու, շատ կարևորը, դարձեք այդ փոխանցողը, փոխանցողը, հաղորդակցողը, մի մնացեք, մի Facebook-ում միայն ստատուս փոքրի գրելով չէ, մարդկանց հետ խոսելով արեք, այս զրույցները հենց այդ նպատակն ունեն նաև, ոչ միայն միմյանց խոսելու, այլ խոսելու մարդկանց, տարբեր մարդկանց, սեղանի շուրջ կլինի, գործատեղի կլինի, դասատեղի կլինի, որտեղ ուզում է թող լինի, խոսել է պետք մարդկանց դրա մասին, մի երկնչեք, որ մարդիկ կմերժը, մարդիկ այդ պահին կարող է չուզենան լսել, բայց անպայման կմտածեն դրա մասին, իմ կյանքի փորձառությունը դա է ցույց տվել, եղել են ամենադժվար տեղեր, որ ես մտածել եմ մտնելուց ինչ պիտի ասեմ, ինչ որ բան խոսել եմ մարդկանց, քարոզել եմ, խոսել եմ, այդ ժամին ընդվզել են, ամենածանր խոսքերն են ասել, բայց անցել է որոշ ժամանակ, չեմ ասի հաջորդ օրը, բայց որոշ ժամանակ մարդիկ վերադարձել են եւ ընդունել են այն ինչ որ ասվում է, սա կարևորը, չվախենալն է կարևոր, կրող լինելն է կարևոր, հաղորդակցություն փոխանցելու պատասխանատվություն ունենալն է կարևոր, դրական են ընդունում, ապրեն դրական ընդունողները, օրտվեն բացասական ընդունողները, ժխտական, ուրեմն վաղը գնում ենք Վարդենիս, ժամը 2-ին, երկուսին այդ տուֆ քարի մոտ ենք լինելու Աբովյանի գլխին, հա,
Այո, Երևան, Աբովյանի գլխին, Տուֆ, Կարիմոն։